պատասխան էլի վարդ։ Ինչ է զանգում վարդին։ Վարդը ձեր մոտ լրիվ ուրիշ ձև է։ Բայց երբ որ մենք միասին ենք, այդ ժամանակ լրիվ ուրիշ ձև է։ Կարծում եմ, որ մաման այս պատմության հետ ինչ-որ կապ ունի։ Բարձրուններ, ինքներ, արդեն ճանապարհի մեծ մասը անցել եմ, չեմ կարող քեզ ճանապարհին կանգ առնել։ Վարդը մենակ է Երևանում, լավ կլինի, որ մեր տանը ապրի։ Կարող է չեն ամուսնանում։ Ինչ եք, դուք միշտ տիպում տենց բաները։ Ինչ ես խոսում։ Անցի ներս։ Հիմա Դավուդի հետ ինքը գալիս է Հայաստան։ Աշոտ, բայց ես բոլորովին վերջերս եմ իմացել դրա մասին։ Ու հետո ուր եք գնացել։ Մեր ամառանոց։ Մինչև առավոտ այնտեղ եք եղել։ Շոբեր։ Շոբեր։